Հիմա ժողովուրդ Վաղարշապատ քաղաքի Չարենցի 11, խի մենակ, 2-3 շենքի մոտ է, էլի։ Շենքի 13 շենքի արագ։ Ան, հիմա էս ինչքան ժամանակ է այս վիճակն է։ Էս արդեն միանի միանի Հաճախակի է կրկնվում, էլի։ Էս 3 օր է, էս էս է վիճակը։ Էնա նայ, մտնում է մեր տունը, մեր Տներն է լցվում։ Հա, տներն է։ Կոյուղին է, չէ, ժողովուրդ։ Հա, հեսա նայ։ Այնտեղ այն որ դուռը բացես, էյան էլ արդեն։ Պրոստ չէ։ Հիմի, Այն որ ֆուֆ, հոտը լցվում է։ անենց էդ մը լցվում է այնտեղ։ Նկուղներն էլ է, չէ, լցվում։ Հա, հեն է։ Էդ մանտեղը։ Որ դուռը բացես, այդտեղ այն արամ։ Էդ է։ Էդ մեր բաժինն է։ Վերջին անգամ ե՞րբ եք զանգել Վիոլա։ Երեկ իրիկունը։ Ու ինչ են պատասխանել։ Ասել ա, ինչ ուզում եք արեք։ Ոնց ինչ ուզում եք արեք։ Իրիկունը իմ աղջիկ զանգել, ասել ա, Բայց էսի Վիոլայի գործն է, չէ՞։ Իրա գործը չէ գալու։ Իսկ քաղաքապետարան դիմել եք Վաղարշապատի։ Մի անգամ քաղաքապետարան դիմել ենք, բանա։ Ասել ա, եկել են մաքրել են, թազա սենց դուրս ա տվել։ Հենա երրորդ պատիեզն էլ ա դուրս տվել արդեն։ Հենա, այն պատիեզն էլ արդեն դուրս տվել։ Ասես մուտքերը որ գնում, ստեղ լուսատարի առաջ է։ Այնտեղ չէ, այս կողմն ա դուրս տվել։ Հա, մտնում է շենքի տակը։ Հա։ Շենքի տակը։ Ահա, մարդը եկել է, լվա ինքդ, ահա։ Այս ասֆալտը 25 թվականի վրա ամռանն արեցին։ Եվ տեսեք ինչ վիճակ է։ Ընտրություններ են։ Եվ պետք է հա, Ռետինին ավագը չի փրկի։ միևնույնն է, բոլոր մուտքերը, Այնա, բոլոր մուտքերն էլ լցվում է, էլի։ բոլոր մուտքերն էլ լցվում է։ Մասնավորել են կանչել, մաքրել են, երի դարձավ նույնն է։ Մեր երկրորդ մուտքը ճիշտ է դուրս չի տվել, բայց շենքի մուտքը տակն է։ Լցվում է, նկուղները սաղ կեղտաջուր է։ Այն առաջի հարկը, որ ահա որ առաջի մուտքը։ Այն այնտեղի։ Այնտեղ էլ այդ առաջի հարկն է։ Սարսափելի վիճակում։ Դռները չեն կարողանում բացել։ Հա, տեսնում, դիտարը չի աշխատում։ Խցանված է։ Դե որ աշխատեր, ջուրը կքաշեր, չէր մնա սենց։ Այդ լավ վիճակ է, քիչ առաջ ավելի շատ էր։ Դե աշխատանքի են ժողովուրդը, գործից գալիս են տուն, լողանում են, ջուր են քաշում, էս են անում, են անում։ Շատ խայտառակ վիճակ է։ Մարտի 21-ն է, Արմավիրի մարզի Վաղարշապատ խոշոր ասված համայնքի Չարենցի որ շենքերն է։ 11։ 11 եւ 13 շենքերի արանքում ենք, որտեղ ինչքան ժամանակ է տիրում է գարշահոտ ու հակասանիտարական վիճակ, պատճառը դիտահորերից դուրս թափվող կեղտաջուրն է։ Բնակիչները նշում էին, որ այնքան են զանգահարել Վիոլա ջուր, Վաղարշապատի քաղաքապետարան, սակայն ոչ մի արդյունք։ Մի քանի անգամ բնակիչները հենց իրենց միջոցներով են, ինչ հնարավոր է արել են, տեխնիկա են բերել, իհարկե վճարելով, եւ այս կեղտաջրերը դուրս են բերել, սակայն հիմա ամբողջ շենքի մուտքերը տիրում է գարշահոտ, լցված են կեղտաջրով։ Հիմա վերջին անգամ այսօր ե՞րբ եք զանգել Վիոլա ջուր։ Երեկ գիշերն էլ ա զանգել։ Գիշերը զանգել եք, ինչ են Ասել պատասխանել։ ա, ինչ ուզում եք արեք։ Վիոլա ջուրը ինչ ասել։ Բան, այդ բան չասաց, ինչ ուզում եք արեք։ Մենք չենք։ Ասել ա բողոքել ենք, ասում են ինչ ուզում եք արեք։ Ու բնակիչներն կանոնավոր վճարումները կատարում են, չէ՞։ Հա, Հանկարծ մի ժամ ուշացնես, ուշացած վրաս կգան, կասեն ջուրը կկտրեն։ Բա չեք ասում, հարգելի Վիոլա ջուր, ձեզի վճարում ենք, գարշահոտ ենք շնչում, շենքի հիմքերի հերն է անիծվում։ Էդ էլ են ասում, ասում են մեքենան էլ ա փչացել։ Մեքենան էլ է Հա, փչացել։ փչացել է մեքենան։ Հա, սարքելու արդեն մեքենան փչացել է։ Էտա նկարում ես, որ տաս Վիոլային, չէ՞։ Ուղարկի Վիոլային։ Իսկ քաղաքապետարանը ի՞նչ է պատասխանում։ Մի անգամ քաղաքապետին ասել է, եկել են սարքեցին, յանի կիսատ մնաց, գնացին։ Կիսատ թողին գնացին։ Մասնավորել են կանչել, մաքրել են։ Հա, մասնավոր ձեր ուժերով եք, հարևաններով հավաքվել եք։ Այո։ Սա որ մուտքն էր, ժողովուրդ։ Ինքը ընդհանուր քանի մուտք է։ Հինգը մուտք, հիմա այս պայն չորրորդ մուտքը կարելի է ասել բլոկադայի է ենթարկված, քանի որ այստեղով չեն կարող մարդիկ տեղաշարժվեն, ամբողջ Կեղտաջուրը մուտքը փակել է։ Ու ոչ միայն չորրորդ մուտքը, այլ մի քանի մուտքեր, նույնիսկ բնակիչները նշում էին, որ նկուղներն է լցված ամբողջ Կեղտաջուրը ու շարունակում է այդպես լցվել։ Նախավերջի երկրորդ են կողմից առաջինը մուտքը մտնել հնարավոր չի։ Էլի նույն վիճակն է, Եթե գարշահոտ։ դուրս չի գալի, արդեն այդ գարշահոտը առաջի հարկ եմ ապրում, խեղդվում ենք, ամաչում ենք մեր տուն մարդը։ Տեսա, սա էլ երրորդ մուտքն է, չէ՞։ Սա երրորդ։ Երրորդ մուտքում էլ նույն վիճակն է, էլի դիտարը երևի լցված է, դրա համար էլ չի քաշում Կեղտաջուրը։ Այստեղ անելիք ունի նաև Վաղարշապատ խոշոր ասված համայնքի ղեկավարը, պարոն Մեղակյանը։ Թող հետո չասի, թե դա իմ գործը չի, Վիոլայի գործն է, այո, Երևանում էլ Ավինյանի գործը չի, բայց Ավինյանը թաղապետերով գոնե Վիոլայի հետ կարողանում են աշխատել, պարտավորեցնել Վիոլային, որ Երևանում այս խնդիրը լուծեն։ Եթե նման Այստեղ էլ արդեն խոնավ, այստեղ էլ դուրս գալ կա, բայց Հա։ մուտքը հնարավոր Էս էլ չի։ երկրորդ մուտքն է։ Էսի երկրորդն է, այն էլ առաջինը։ Լրիվ պատվան է նկուղ։ Լրիվ նկուղներ, չէ՞։ Դուրը չէ, արդեն մուտքը փոխել են հետևի կողմից։ Տենց այդ Կեղտաջրի միջով գնում են, ահա։ Հետո էլ ասում են, թե այսպես չի, այնպես է։ Ջրի միջով մարդը երթևեկում է։ Տպավորությունն է, որ Էջմիածնում Վիոլա ջուր գոյություն չունի։ Լճակ է, որ ասում են ինչու ապշած ես լճակ։ Էսի լավ է։ Էսի լավ է, չէ՞, սա ցերեկը։ Սրանից վերա նայել։ Էս դե տրուբա են գցել, որ դա կանալիզացիա։ Այնքան ուռը հել է, որ էս էլ չի քաշում։ Ինչու ապշած ես լճակ։ Էդա, պետք է էդի արտասանենք էդա։